Ճիշտ ասած, ես, աղջիկ ջան, մի բան եմ ուզում քեզանից իմանալ։ Քանի որ դուք օրինական ձևով նախագծում եք, Պատմաժան դատարան առարկում եմ, որովհետև դա հարց չի արդեն։ Չէ, ես հարց եմ տալիս։ Հարցադրում Դա հարց է։ Հարցադրում է, Ուրեմն, հասկանալ։ Գիտեք ինչ է, դուք պայմանավորվում եք իրանց հետ օրինական, որ նախագիծ անելու կապակցությամբ, ուրեմն պահանջում եք 4 միլիոն դրամ։ Կներեք նորից իր Այս 4 միլիոնը առնչվում է տարբեր առումներով, բերեք, Հիմա ուրիշ։ ներողություն, Ես խնդրում եմ մի հատ դա պետք է ասեք, էլի, որ Դատարանը դիտարկում է հանգամանքները, այդ հանգամանքներից էլ պաշտպանի կողմից բարձրաձայնվեցին, թե ինչի շրջանակներում է ակնկալում հարցադրում հնչեցնել։ Վկան նշեց, որ ըստ էության դրանք կարող են առնչություն ունենալ իր հորը առաջադրված մեղադրանքին։ Դատարանը դա դիտարկեց որպես տրամաբանական, որը բխում է վերջինիս սահմանադրական և քրեադատարական իրավունքներից։ Ձեր պաշտպանը ըստ էության այդ առարկության հետ կապված, այդ դիտարկման հետ կապված որևէ առարկություն չհնչեցրեց։ Հիմա նոր նույնաբնույթ հարցադրում հնչեցնելը ըստ էության առարկայազուրկ է։ Այլ հարցեր կան տարբերվող, այդ չառնչվող ինչ-որ։ Դա հետագայում նայենք, որովհետև եթե մենք այդ հարցերին չենք պատասխանում, չենք խոսում, չենք գնում, բա ինչի համար է այս ամեն ինչը։ Հասկանաք, որ այս մարդիկ 4 միլիոն գումար պայմանավորվել են, ֆիքսած ամեն ինչ կա։ Իր գործի դիմաց փող է ուզել, դա օրինական ճանապարհ է։ Հիմա այդ 4 միլիոնը այլ ձևի խրցրած բերում կապում են այստեղ։ Հասկանում եք, որ այս մարդը պատասխանի։ Ուղղակի ես կուրսի եմ պահում, որ իրանից կախված է ամեն ինչ։ Հիմա դուք դատարանում եք, կուրսի պահում։ Ես իրանում եմ, մեր աղջիկ, ես լավ աղջիկ եմ։ Լավ աղջկան ասի, որ այդ հարցադրումները չհնչեցնի։ Հիմա ձայնազուրկ չենք, երկու բան պետք է ասենք։ Հիմա վիճաբանության մեջ եք մտնում դատարանում։ Դե դիրքորոշումը նախ նստած է արտահայտում, դատարանը դեռ չդիտարկեց էլ։ Խնդրում եմ, ասել թույլ տվեք նստած։ Ահա, այդ հանգամանքը մի հատ բարձրաձայնեք, հասկանանք, որովհետև ասել դրա հետ կապված, սա պոստֆակտում եղավ։ Հիմա խնդրում եմ դատարանին թույլ տալ, որպեսզի Վարդան Ղուկասյանը հայտարարությունները և նաև դատարանին դիմի նստած առողջական վիճակով պայմանավորված։ Հաշվի առնելով առողջական վիճակը, դատարան ձեզ թույլատրում է ոտքի չկանգնել։ Հիմա այդ հարցադրումները լրացուցիչ հնչեցնելու առարկայազուրկ է համարում դատարանը, եթե միջնորդություններ չկան, հարցաքննությունը ավարտված է։